Մարոյան, հարցս հետևյալն է, հետևյալի մասին է։ Ուրեմն դուք գիտեք, որ միջև պատերազմի սկսելը սեպտեմբերի 27-ը մենք լսում էինք օրինակ պաշտպանության նախարարի կողմից այնպիսի հռետորաբանություն, ինչպիսին է օրինակ նոր պատերազմներ, նոր տարածքներ, կամ կտեսնեք, թե ինչքան սարսափելի է լինելու ձեր համար։ Այսօրվա արտաքին գործերի նախարարը ասում է, որ դիվանագիտությունը ոչ մի ձախողում չկա։ Ես էլ գիտեմ, որ դուք նաև արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ եք։ Այդ ընթացքում, միջև պատերազմի սկսելը, դուք զգացել եք, որ պաշտպանության նախարարը նախկին և արտգործնախարարը իրական վիճակը ներկայացնեն և այս ռիսկերը, ասենք դա նախորդող 3 ամսվա ընթացքում, սա 1, և երկրորդը, ուրեմն այսօր ինչ են անում, այսօր ադրբեջանցիները կարող ազատ մտնեն Վարդենիսի գյուղերը կամ այլ գյուղեր, ասենք այս պայմանական եմ ասում, խանութում առևտուր անեն, հետ գնան, ասենք այդ ճանապարհային քարտեզի հետ կապված, հիմա էլ ես չեմ տեսնում տարբերություն այսօրվա այդ պաշտոնյաների եւ այդ գերատեսչությունների, որտեւ որևէ բան չենք նկատում։ Հիմա ընդունենք, չեք գտնում, որ էլի մեծ ռիսկեր կա, որ եթե նույն բանը շարունակվում, այս դա շարունակվում, որտեւ այն վերևի նստածը մնացել է իր տեղում եւ այսօր մենք չունենք պետական կառավարման համակարգ։ Այսինքն չեք զգում, որ կարող է մի քանի օրից էլ նոր ռիսկեր առաջանան, այդ թվում պատերազմական։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, զգում ենք բնականաբար եւ նաեւ դրանով է միտված բոլորիս այսպես կոչված շտապողականությունը հանգուցալություն գտնելու համար, որովհետև ինչու ենք ասում օր առաջ պետք է երկրի վարչապետը փոխվի, որովհետև օր առաջ որ փոխվի, վստահությունը կվերականգնվի կառավարության նկատմամբ, պետական ինստիտուտները կվերականգնեն իրենց ամենօրյա բնականոն գործունեությունը, եւ երբ որ ադրբեջանցիները գալիս են ասում են դες GPS-ի, մենք պետք է այստեղ կանգնենք, այնտեղ իրաց կդիմավորեն մեր պետական մարմինների ներկայացուցիչները եւ ոչ թե կդիմավորեն գյուղապետերը փառք իրենց կամ մեր զինված կամավորականները էլի փառք իրենց։ Ինչ հրաբերում է պաշտպանության նախարարի եւ արտգործ նախարարի զեկույցներին, ուզում եմ հիշեցնել, չգիտեմ, բազմաթիվ կանխատեսումներ կան, որ 20 թվականին պատերազմը լինելու։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը 20 թվականը սկսել է անվտանգության սեկտորի մոնիտորինգ նախաձեռնությամբ, խմբակցությունը հրավիրվել փակ ռեժիմով պաշտպանության նախարարը հունվար ամսին, ազգային անվտանգության ծառայության պետը, ազգային անվտանգության քարտուղարը, Հայաստանի Հանրապետության ոստիկանապետը, այսինքն ներքին արտաքին անվտանգության բոլոր հարցերը քննարկվել, եւ եթե հիշում եք, այդ ժամանակ Իրանում սպանվեց հայտնի գեներալը Սուլեյմանի, այդ օրերն էր եւ տարածաշրջանը շատ լարված էր, եւ երբ որ մենք խոսում էինք պաշտպանության նախարարին, հարց էինք տալիս, եւ ես անկեղծ ուզում եմ ասել, այդ փակ հանդիպման ժամանակ մենք դե էքսպերտային շրջանակներից հարցեր ենք հավաքում, հարցերից մեկը եղել է Սուերի հարցը, որ արդյոք Սուերը ճիշտ գնում էր հունվար ամսին, եւ մեզ այնպիսի բաներ է ասել պաշտպանության նախարարը այդ Սուերի հետ կապված, որ մենք ուղղակի սկսեցինք ամաչել, ինչի ենք նման հարց բարձրացրել, այդքան կարևոր եւ շատ ճիշտ, շատ դիպուկ գնում է իրականացվել, որ եթե հանկարծ աստված մի արած է պատերազմ սկսի, ուղղակի հողին են հավասարեցնելու ճշտամուն։ ՊՆ նախարարի զեկույցը դրա մասին է եղել։ Նույնը ես ձեզ ասեմ, անվտանգության խորհրդի քարտուղարն էլ, որ մենք տիրապետում ենք, մենք գիտենք ամեն ինչ բան, այս համակարգերը չեն եղել, մենք նոր ենք ստեղծում եւ այլն եւ այլն։ Եվ այս առումով կարճ ասեմ, նաեւ արտաքին գործերի նախարարին ես հրավիրել եմ խմբակցություն, զրուցել ենք եւ Լավրովը նոր էր հայտարություններ արել, այն վիճառույց հայտարությունները, որ կային, եւ այդ ժամանակ նա էլ մինչեւ վերջ հավաստիացրել է, որ ամեն ինչ բան, ամեն ինչ նորմալ է եւ մեր վերահսկողության տակ է, անհանգստանալու բան չկա, եւ այդ թվում նույնը վարչապետն է ասել, դրա հաջորդ օրը էլի նույն ձևով հրավիրված առանձին փակ կոնֆիդենցիալ խոսակցության ժամանակ։